Ինչպես տեսնում եք, ինչ հսկողություն է իրականացվում Գագիկ Ծառուկյանի տան մոտ, Ազգային անվտանգության ծառայության դիմակավորված եւ զինված անձինք վաղ առավոտից, առավոտյան ժամը 7-ից նախ մուտքը արգելափակել են մեր նախորդ փաստաբանները, եւս 1 ժամ սպասելուց հետո նոր միայն կարողացան մուտք գործել եւ մասնակցել խուզարկության գործընթացին, որովհետեւ տևական ժամանակ, մոտավորապես 1 ժամ, կոմունիկացիա հնարավոր չէր ստեղծել, որպեսզի փաստաբանները, երկու փաստաբանները բարձրանային պարոն Ծառուկյանի առանձնատուն։ Հիմա եւս ականատես եք լինում, որ երրորդ փաստաբանը Երեմ Սարգսյանը եւս մոտավորապես 1 ժամ սպասում է եւ կրկին անգամ հնարավոր չի կապ հաստատել քննիչների հետ, որպեսզի թույլտվություն տրվի փաստաբանի մասնակցության ու ներկայության համար խուզարկություններին։ Այս պահին Մուլտիգրուպ կոնցեռնի գրեթե բոլոր ձեռնարկություններում լայնածավալ խուզարկություններ են իրականացվում, ինչպես նաև խուզարկություններ են իրականացվում այդ ընկերությունների տնօրենների բնակարաններում։ Մեկ տասնյակից ավել ընկերությունների մասին է խոսքը։ Արարատ Ցեմենտում է խուզարկություն, Երևանի Արարատ կոնյակի օղու գործարանում է, Մուլտի Wellness համալիրում է, Օլիմպավանում է, Մուլտիստոուն ընկերությունում, հյուրանոցային, Մուլտիգրանդ հյուրանոցային համալիրում եւ բազմաթիվ այլ հիմնարկներում, այս պահին միգուցե ամբողջ ցանկը չհիշեմ։ Այս լայնածավալ գործողությունները վկայում են ընդհանուր առմամբ մեկ բանի մասին, որ բոլոր հնարավոր եւ անհնարին միջոցներով փորձում են ճնշում գործադրել Գագիկ Ծառուկյանի վրա, որովհետեւ այսպես այս արագությամբ սպասեցին եւ համբերեցին Սահմանադրական դատարանի որոշմանը, որից անմիջապես հետո այսօր վաղ առավոտյան 7:16 են սկսել գործողությունները իրականացվել։ Անգամ պատկան մարմինները այսպես չեն սպասել, որ լույսը նորմալ բացվի։ Ինչևէ, փաստաբանները, երբ որ մենք տեղեկատվություն չունենք, որովհետև մինչև ամսի 4-ը, երբ որ պարոն Ծառուկյանին անձեռնմխելիությունից զրկելու մասով Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այո, հաստատել էր այդ տեղեկությունը, որ իրենք ստացել են նման գործ, նման վարույթ հարուցելու հետ կապված, սակայն ԿՀՀ-ն չքննեց այդ հարցը, ըստ երևույթին կանխազգալով կամ հստակ իմանալով, թե ինչ որոշում է Սահմանադրական դատարանը կայացնելու, եւ որ ամսի 4-ից հետո այլևս պարոն Ծառուկյանը որպես պատգամավորության թեկնածու չի ունենալու անձեռնմխելիություն եւ այլևս ԿՀՀ-ով հարկ չի լինելու այդ հարցը քննարկել, եւ հենց դա է պատճառը, որ Սահմանադրական դատարանի այսպես կայացրած որոշմանը հաջորդող հենց առաջին աշխատանքային օրը վաղ առավոտյան, առավոտյան ժամը 7:16 սկսել են այս լայնածավալ գործողությունների հետ կապված աշխատանքները։ Մենք եւս մամուլից ենք տեղեկացել անկեղծորեն, թե ինչ հոդվածներ են շրջանառվում կոնկրետ պարոն Ծառուկյանի անձի հետ կապված, ինչպես նաև մի շարք ձեռնարկությունների։ Այո, փողերի լվացում, հարկերից խուսափում, բայց սա մամուլից ստացած տեղեկատվությունն է, որովհետև քննչական կոմիտեն եւս հարկ չի համարում առ այս պահը որևէ պարզաբանում, պաշտոնական պարզաբանում տալ այս հարցի հետ կապված, իսկ ինչպես տեսնում եք, մեր փաստաբանները վերևում են գտնվում, խուզարկությանն են մասնակցում եւ տեղեկատվություն չունենք։ Հուսանք, որ ավելի ուշ փաստաբանները կամ պարոն Ծառուկյանը անձամբ կպատասխանի ձեր բոլոր հարցերին։ Ծառուկյանը տանն է։ Այո, պարոն Ծառուկյանը, ընտանիքը, մայրը, տիկին Ռոզա Ծառուկյանը, ընտանիքի անդամները տանն են գտնվում, այո։ Եվ մի հարց եւս, դուք արդեն կոնտակտ կա, ինչպես են տան անդամները, այսպես ասած, վաղ առավոտյան խուզարկությունը իրականացվել։ Ցավոք սրտի ոչ, կոնտակտ չկա, որովհետև վաղ առավոտյան որ մտել են, այլևս թե պարոն Ծառուկյանի, թե ընտանիքի անդամների հետ հնարավոր չի եղել խոսել։